Մայիսի 27-ին տեղի է ունեցել միջգերատեսչական համակարգման աշխատաժողով տարերային և տեխնածինաղետների կանխարգելման, արձագանքման և պատրաստվածության թեմայով։ Մասնակցել են ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, Հայաստանում ԵՄ պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը, տարերային և տեխնածինաղետների կանխարգելում, արձագանքում և պատրաստվածություն արևելյան գործընկերության երկրներում ծրագրի, Եվրոպական բնակչության պաշտպանության և մարդասիրական օգնության գործողությունների գլխավոր տնօրինության, ինչպես նաև ներքին գործերի նախարարության և այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանն իր խոսքում նշել է, որ հանդիպումը տեղի է ունենում այն պայմաններում, երբ Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումների հետևանքով արտակարգ իրավիճակ է։ Ձևավորվել է օպերատիվ շտաբ, որը համակարգում է աղետի վերացման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Փոխնախարարի խոսքով հանդիպումն օգնելու է վերագնահատելու հնարավորություններն ու կարողությունները, ինչպես նաև շարունակելու բարելավել առկա գործիքակազմը։ Նա շնորհակալություն է հայտնել Եվրոպական Միությանը մշտական աջակցության և աղետների ռիսկի կառավարման ոլորտում համագործակցության ընդլայնման պատրաստակամության համար։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսն իր խոսքում բարձր է գնահատել հայաստանյան գործընկերների հետ սերտ համագործակցությունը։ Նա ցավով է անդրադարձել Լոռու և Տավուշի մարզում հեղեղումների հետևանքով առաջացած իրավիճակին ու զոհերին, հավաստելով սերտ համագործակցության պատրաստակամությունը։ Հանդիպման ընթացքում ծավալվել է ակտիվ քննարկում աղետների ռիսկի կառավարման ռազմավարության և հարակից այլ հարցերի շուրջ։